արդարադատության ոլորտում կան մի շարք խնդիրներ և բուն արդարադատության բնագավառում և օժանդակող ուրեմն կառույցների իրականացման ոլորտում, ու մենք կցանկանայինք նաև այսօր փաստաբանների կողմից, նաև պալատի կողմից, թե որ ոլորտներն են ավելի թիրախային համարվում, որտեղ կարելի է ներուժը ներդնել, որովհետև մենք պատկերացնում ենք, որ պետք է հզորացնենք քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, նաև կոալիցիաների ձևավորմանը, նախատեսում ենք դրամաշնորներ հատկացնել այդ ոլորտներում քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ունակությունների զարգացման համար, որպեսզի կարողանանք կառուցողական երկխոսություն սկսել ոլորտի դերակատարների հետ ու խնդիրները հենց այդ ձևաչափով լուծել։ Կարևորը, որը կարող եմ արձանագրել, որ մենք պատրաստ ենք, ուրախ ենք համագործակցել ու կարծում եմ այդ համատեղ ուժերով ի վերջո մեր հասարակությունը կշահի, ինչ էլ որ անենք, կարծում եմ շարուն հասարակությունը կլինի։ Այսօր մեր պատրաստակամությունը խնդրում եմ ընդունակ եգիտություն։